անմարդկային պայմաններում այնտեղ նստեն։ Բայց ոչ չափից շատ։ Սիրելի ժողովուրդ, հաջորդ ելույթ ունեցողին դուք հաճախ կամ շատերը հաճախ կարող են տեսնել Երևանի փողոցներում զբոսնելիս։ Ազատ զբոսնելիս, վայելելիս Երևանը, բայց նա նաև հաճախ հայտնվում է որոշ պատմությունների մեջ և ոչ իր մեղքով։ Նրա միակ մեղքը, որ նա հայտնվում է այդ պատմությունների մեջ, այն է, որ նա որոշել է չլինել սովորական ավանդական հայ բարձրաստիճան պաշտոնյա, որը պետք է կոստյումով և գալստուկով դեմքի ինքնահավան արտահայտության փողոցներով քայլի։ Նա որոշել է լինել այնպիսին, ինչպիսին ինքը միշտ եղել է։ Ու դրանից օգտվում են նախկին իշխանությունների, նախկին քրեաօլիգարխական համակարգի ներկայացուցիչները, որոնք իրենց սադրիչներին պարբերաբար ուղարկում են իր մոտ։ Եվ ես պետք է խոստովանեմ, ես մեկ-մեկ իրան ասում եմ, բայց ինչու ես դու անընդհատ գնում, քայլում Երևանի փողոցներով, եթե դու գիտես, որ գալու են և սադրանքներ լինեն։ Եվ ինքը ասում է, լավ եմ անում, որտեւ ով են իրանք, որ ես իրենց պատճառով դադարեմ անել այն, ինչ ես սիրում եմ անել, և կորստեմ իմ ազատությունը, և դադարել լինել այն Ալենը, որ ես միշտ եղել եմ կամ և կլինեմ։ Եվ հետևաբար ելույթ կունենա Ազգային ժողովի նախագահ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ամենաազատասեր անդամ և իմ ընկեր Ալեն Սիմոնյանը։ Ողջունենք նրան։ Ողջույն, սիրելի վայոցձորցիներ, սիրելի հայրենակիցներ, Ռուբինյանն հենց ինձ ներկայացրեց, կարայ ելույթ էլ չունենայ, բայց նայում եք Ազգային ժողովի նիստերը, ես էլ եմ մեկ-մեկ նայում։ Ասեմ, նկատել եք, որ մենք ընդդիմություն չունենք։ Մենք իսկականից ընդդիմություն չունենք ու դա մեծ ցավ է։ Եվ ես իսկականից զարմանում եմ, հիմա նախընտրական արշավ է, եւ տեսեք, այն ընդդիմադիրները, որոնք որ այսօր տեղ են գրավել, ձայն են ստացել մեր հայրենակիցներից եւ հայտնվել են Ազգային ժողովի դահլիճում, դահլիճ չեն գալիս։ Իրենց հասանելի պաշտոնները չեն վերցնում, գործ չեն անում։ Հիմա ես հարց ունեմ։ Հիմա այս մարդիկ, որ գան վաղը Վայոց ձոր, իրանք ինչ են ասելու։ Ասելու են՝ գնացեք մեզ ձայն տվենք, մենք չենք գնալու Ազգային ժողով։ Ես անկեղծ դա չեմ հասկանում։ Ու գիտեք ինչ, այդ բացակայությունը նաև խոսքի, նաև բովանդակության մեջ է արտահայտվում։ Այսօր փորձում են ինչ-որ վիրավորական արտահայտություններ անեն եւ մեզ ներքաշեն վատ խոսակցության մեջ։ Ես մի հարց էլ ունեմ։ Բա ինչի՞ եք գալիս Ազգային ժողովի նիստերի դահլիճ ու կնոպկ են սեղմում ու ծլկում։ Այո, այո, ոչ միայն փողի համար։ Վախենում են, վախենում են, չեմ խոսում ինչ որ ագրեսիվ, ինչ որ այլ բաների մասին, հա։ Մեծ-մեծ էկրան բաների, հեռախոսների հետևը պահկվում, ինչ որ բառեր են ասում, ինչ որ խոսքեր են ասում։ Դե բեկացեք, եկեք Ազգային ժողովի նիստերի դահլիճ, որտեղ մենք նստած ենք։ Բա ինչի՞ չեք գալիս։ Մեծ-մեծ խոսում եք։ Կամ այդ խոսալն էլ ա մի քիչ կասկածելի, հա։ Ես այս երեք հոգի կա առնվազն, որոնք են ընդդիմության ամենահիմնական ներկայացուցիչներն են, ուզում են ամեն մեկը ասում է՝ ես եմ վարչապետը, ես, ես, ես։ Հիմա հարց եմ տալի։ Դուք կարող եք մեկ էջ հայերեն լեզվով թելադրություն գրեք։ Չէ, անկեղծ։ Չէ, դուք կարող եք, երեխեք, ես վստահ եմ, որ դուք կարող եք։ Ես վստահ եմ, որ դուք կարող եք։ Երեխեք, իրանք չեն կարող, իրանք չեն կարող։ Այդ մարդիկ այսօր, ով որ փորձում է այսօր իշխանություն դառնա Հայաստանի Հանրապետության հետ, ձեր հետ կապ չունեն։ Այդ մարդիկ նույն մարտի 1-ի ժամանակվա, հոկտեմբերի 27-ի ժամանակվա նույն եռյակն են, որոնց փողերը դրսերն են, որոնք գալիս են, որ այն ամեն ինչը, ինչը մենք 18 թվականին մերժել ենք, վերականգնեն։ Մենք թույլ ենք տալու դա։ Ժողովուրդ, մեզ դրսից տեր պետք չի։ Մեզ դրսից ուղարկված տեր պետք չի։ Դուք եք, մենք ենք, մենք բոլորով ենք այս երկրի տերը։ Այսենց պետք է իշխանությունը գա ամեն ընտրություններին, տեղական ընտրություններին, ձեր մոտ, ձեր ձայնը խնդրելու, ձեզ լսելու։ Գնում են նույն մարդիկ, շորերը փոխում են, ասում են՝ «Էդ մենք չէինք։ Էդ մենք չէինք»։ Նույն Սերժն ա, նույն Ռոբն ա, նույն Ծառուկյանն ա, նույն մարդիկ են, նույն եռյակն ա։ Իսկ ասում են Սամվելն էլ կա։ Էս Սերժ Սարգսյանն ա Սամվելը։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը դա Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է։ Բեղեր են կպցրել, շորերը փոխել են, եկել են, ուզում են ներկայանալ այլ մարդիկ։ Ուրեմն ամսի 7-ին մենք հնարավորություն ունենք միասին այդ էջը փակելու։ Մի անգամ փակել ենք, իրանք տարբեր հնարքներով էլի փորձում են վերադառնալ։ Մեր որոշ հայրենակիցներ ձայն են տալիս, մեր որոշ հայրենակիցներ իրենց սատարում են։ Միասին ամսի 7-ին պիտի փակենք այդ էջը։ Եւ գիտեք ինչ, ես վերջում ուզում եմ մի փոքր բան ասեմ։ Մեր երեխաները, եկեք ծափահարենք էլի մեր երեխաները, մեր երեխաները այս վերջի այս քարոզարշավի շարժիչ ուժը մեր երեխաներն են։ Երեկ մի երեխա շատ փառահեղ, շատ ֆանտաստիկ բան ասեց, վարչապետին տեսավ, ասեց. «Դու ես ելնելու մեր Փաշինյանը»։ Գիտեր Փաշինյանը պաշտոն է։ Ես համաձայն եմ, եթե ինչ, բայց այս խոսակցություններից անդին մի կարևոր բան եմ ուզում ասեմ։ Ժողովուրդ, մենք ուզում ենք, որ հայ մարդը ապրի։ Ապրենք, ապրենք, չեթանք նահատակ լինենք, մեր երեխաները չզոհվեն, շրջագայենք, լավ բաներ առնենք մեր երեխաների համար։ Ու այսօր եկել ենք ձեզ ասենք, որ այդ ապրելու գործընթացի մեջ մենք ձեր կողքին ենք, մենք եկել ենք, որ ձեր հետ միասին դա տանենք առաջ։ Եվ խնդրում եմ, հորդորում եմ, 2026-ին քվեարկում ենք, 2026-ին քվեարկում ենք, 2026-ին քվեարկում ենք։ Սիրելի վայոցձորցիներ, հաջորդ ելույթ ունեցողը երբեք չի ասում հայրենասիրական կենացներ։ Դուք նրան երբեք չեք լսի խոսելիս ինչ-որ վեհ եւ մելամաղձոտ գաղափարներից։ Հակառակը, դուք կլսեք, որ նա ասում է միշտ ճշմարտությունը, նույնիսկ եթե այն հնչում է չոր ու կոպիտ։ Բայց փոխարենը նա լուռ անում է իր աշխատանքը։ Եվ նրա աշխատանքի շնորհիվ է, որ միայն